Սիրելի ավատացյալներ, այսօր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին Մեծի Պահոց երրորդ կիրակին է նշում, որը մեր եկեղեցու հայրերի կողմից անվանվել է անառակ որդու կիրակի կամ անառակի կիրակի։ Ինչու, որովհետև այսօր ավետարանի մեջ ընթերցվեց մի առակ, որը անառակ որդուն էր վերաբերում։ Առակի մեջ հետևյալն է ասում, որ մի մարդ երկու զավակ ուներ, զավակներից կրտսերը մոտեցավ մի օր հորը և ասաց, տուր ինձ քո բաժնից իմ հասանելիքը, և հայրը բաժանեց ունեցվածքը, տվեց նրան իր հասանելիքը, և այս կրտսեր որդին վերցրեց իր բաժինը և գնաց հեռու երկիր։ Այնտեղ ասում է ապրում էր անառակությամբ, ցոփ ու շվայտ կյանքով, և վատնեց իր ունեցվածքը, և մի օր այդ քաղաքում սով եղավ։ Եվ այս որդին սկսեց չքավորել, այսինքն այլևս որևէ բան չուներ, և այն մարդիկ, ովքեր որ իր կողքին էին իր լավ օրերի ժամանակ, լքեցին նրան, և մնաց միայնակ, և ստիպված գնաց ու ասում է քաղաքի եղած մարդկանցից մեկի մոտ, որ խոզերին պահի, արազեցնի, որպեսի կարողանա ինչ-որ կերպ լցնել իր որովայնը, և դրա համար նաև ասում է, փորձում էր խոզերի համար նախատեսված կերը ուտել, բայց նրան ոչ ոք թույլ չեր տալիս։ Եվ մի օր մտածեց, ինչու եմ ես այստեղ սովամահ լինում, երբ որ իմ հոր տանը բազմաթիվ մարդիկ կան, որ հացի խնդիր չունեն։ Գնամ իմ հոր տուն, ծնկի գամ նրա առաջ և ասեմ, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առաջ, ընդունիր ինձ իբրև քո ծառաներից մեկը։ Եվ վեր կացավ ու գնաց, և հասնելով դեռ չէր հասել տուն, երբ որ ասում է հայրը հեռվից տեսավ որդուն, որ գալիս է, ընդհարաջ գնաց նրան, գրկեց, ապուրեց, և դրանից հետո նոր հնարավորությունը ստացավ որդին ասելու, հայր, մեղանչեցի երկնքի դեմ քո առաջ, ընդունիր ինձ որպես քո ծառաներից մեկը։ Բայց հայրը կարգադրեց իր սպասավորներին, որպեսի բերեն նոր պատմուճան, նոր կոշիկներ, մատանի, և զոհաբերեն մորթեն այն պարարտ եզը, որ մինչև այդ պահում էին։ Ու երբ որ եղավ այդ ամենը, ուրախանում էին ամբողջ ընտանիքով, ծառաներով, այդ ընթացքում ավակ որդին դաշտում աշխատելիս ետ է վերադառնում, լսելով այդ երգի պարի ձայները, հարցնում է ծառաներից մեկին և ասում, արդյոք ինչ է սա։ Եվ ծառան պատասխանում է, քո կրտսեր որդին է վերադարձել, և հայրը մորթել է պարարտ եզը և ուրախություն կազմակերպել։ Եվ ավակ որդին տրտնում է ու չի ուզում ներս մտնել, սակայն հայրը դուրս գալով ասում է, քո եղբայրը կորած էր և գտնվեց, մեռած էր և հարություն առավ, և պետք է, որ բոլորս միասին ուրախ լինենք դրա համար։ Իսկ ավակ որդուն տրտնջում և ասում էր, ես այսքան տարիներ ծառայեցի քեզ և ոչ մի պատվիրան իսկ չշեղվեցի, բայց դու ինձ մեկ ուլ անգամ չտվեցիր, որպեսի գնամ և իմ ընկերների հետ ուրախանամ, իսկ քո այդ որդին, որ անառակության վերապրում, երբ որ վերադարձավ, պարարտ եզը որդեցիր։ Ուրեմն այստեղ մեր եկեղեցու հայրերը բազմաթիվ մեկնություններ ունեն այս առակի վերաբերյալ, և նույնիսկ համարում են այս առակը որպես ավետարան ավետարանի մեջ,
Հոգասու ավետարանի մի հատվածն է սա, այնքան խորն է իր գաղափարախոսությամբ, այնքան ծավալուն է, այնքան մեծ է նրա փրկագործության իմաստը, որ ավետարան ավետարանի մեջ է համարվում։ Ուրեմն այստեղ մենք մի քանի դրվագների հանդիպեցինք, որոնք կարևոր են մեր իսկ դարձի համար, մեր իսկ հոգու կրթության համար։ Ուրեմն նախ, ով էր մեծահարուստ այդ մարդը, դա Աստծո խորհուրդ ուներ, Աստված էր, որը բաժանեց իր ունեցվածքը իր որդիների մեջ, իսկ որդիները ովքեր էին, եկեղեցու հայրերի մեկնություններից ոմանց համապատասխան ասվում է, որ ավակ որդին հրեշտակն էր, կրտսեր որդին մարդն էր. Երբ որ բաժանեց ունեցվածքը, մարդը չարի ազդեցության տակ ընկնելով, հեռացավ Աստծուց և սկսեց մեղքերի մեջ հաստատվել, անառակության մեջ ապրել։ Բայց երբ կարողացավ այդ վատ վիճակից դուրս գալ ետ դարձի ճանապարով, զղջմամբ, ապաշխարությամբ, ու ասում է, երբ որ գալիս է դեպի Աստված, այսինքն դեպի Հայրը, Աստված չի թողնում, որ հասնի մինչև վերջ, և այն ինչ, որ իր մտքին դրել էր, այսինքն ասել, որ մեղանչեցի երկնքի դեմուկ առաջ, չի հասնում այդ պահին, այլ Աստված ընդառաջ է գնում, գրկում նրան, և ասում, որ կորած էր և գտնվեց, մեռած էր և հարություն առավ։ Ինչու է սա այդպես անում, որովհետև մեկնիչներն ասում են, որ Հայրը անընդհատ սպասում էր որդու վերադարձին, աչքը միշտ ճանապարհին էր, դրա համար էլ ընդառաջ դուրս եկավ, չէ որ չգիտեր, թե երբ պիտի գա, բայց քանի որ անընդհատ սպասման մեջ էր, անընդհատ նրա ճանապարհին էր նայում, տեսավ նրա վերադարձը և ընդառաջ գնաց նրան, և ճանապարհի կեսին արդեն իսկ հասավ նրան ընդառաջ և գրկեց նրան, իսկ որդին էլ չկարողացավ անմիջապես իր մտքինը ասել, այսինքն մեղանչեցի երկնքի դեմուկու առաջ, որովհետև Հայրը այնքան ներող էր, որ մինչև այդ ասելը արդեն իսկ ներել էր նրան։ Այսպիսին է նաև մարդ Աստված հարաբերությունը։ Աստված ցանկանում է յուրաքանչյուրիս դարձի գալը, յուրաքանչյուրիս զղջումը, և անմիջապես ներում է, մինչև մենք կհասցնենք ասել, ներիր մեզ, որովհետև մեղանչեցինք երկնքի դեմուկու առաջ։ Հնարավորությունը տալիս է այդ ասելու, բայց մինչև այդ արդեն իսկ ներում է։ Եվ ասում, մինչև ձեր տեղ հասնելը ես ընդառաջ կգամ ձեզ։ Այսինքն մենք պիտի կարողանանք քայլել դեպի Աստված մեր զղջման, մեր ապաշխարության միջոցով, որպեսզի Աստված էլ ընդառաջ գա մեզ, և կես ճանապարհին արդեն իսկ մեզ գրկաբաց կընդունի, և ներում կշտորի, պատմության, կոշիկներ, մատանի, այս ամենը խորհրդանիշերն են ազատության և իշխանության։ Մատանին գիտենք, որ իշխանության խորհրդանիշն է, կոշիկները ազատ լինելու խորհրդանիշն է, ինչու, որովհետև այդ ժամանակաշրջանում ստրուկները կոշիկ չէին հագնում, բոբիկ էին մանգալիս, լավագույն դեպքում տրեխներ կարողանում էին։ Իսկ նրանք, ովքեր կոշիկ էին հագնում, նրանք ազատ էին և իշխանության տեր էին։ Այսինքն Հայրը նորից վերականգնեց նրան իր իշխանության մեջ, որպես որդի, և կոշիկ հագցրեց նրան որպես ազատ մարդ, մատանին դրեց նրա մատին, և պատմության հագուստներ հագցրեց նրան ու մորթեց պարարտ եզը, որը մեծագույն զոհաբերությունն էր, որը նաև Քրիստոսի խորհուրդն էր, որը զոհաբերվեց խաչի վրա մեր իսկ փրկության համար։ Ուրեմն մենք էլ իբրև անառակ որդիներ, որ հեռացել ենք Աստծուց մեր տարբեր մեղքերի պատճառով, տարբեր կախվածությունների պատճառով, պիտի կարողանանք այս որդու նման, կրտսեր որդու նման ետ վերադառնալ զղջման և ապաշխարության միջոցով։ Նույնիսկ այստեղ
Ավակ որդու եւ կրտսեր որդու հարաբերության մեջ համեմատություն է արվում ասելով ազացին քրեշտատներ եւ մարդիկ այս հարաբերություններ։ Մեկնիշները նույնիսկ ասում են, որ երբ որ ավակ որդին տրտնջած կրտսեր որդու վերադարձի եւ կազմակերպված խնջույքի հետ կապված, ասում են, որ հրեշտատները տրտմեցին, երբ որ մարդուն ներեց Աստված եւ հետ բերեց իր նախկին փառքին, որովհետեւ Աստված մարդուն ավելի մեծ փառք, ավելի մեծ պատիվ տվեց, քան հրեշտակներին։ Հրեշտակները ճիշտ է, երբեւե չմեղանչեցին բացառությամբ անկյալ հրեշտակին, հարուսիակին, որ երկնքից ցած ընկավ իր հպարտության պատճառով, մնացած հրեշտակները որպես ավակ որդու խորհուրդ, խորհրդանիշ, երբևէ չմեղանչեցին, ինչպես որ այստեղ ավակ որդին է ասում. երբեք քո պատվիրանները չխախտեցի, բայց դու ինձ մեկ ուլ անգամ չտվեցիր։ Եվ հայրն ասում է, այն ինչ որ իմն է, քոնն է։ Երբ ուզում էիր, կարող էիր վերցնել եւ ընկերներիդ հետ ուրախանալ։ Այստեղ հրեշտակները տրտմեցին, ասում է, որ ներեց մարդկանց եւ նորից վերականգնեց մարդկային այդ բարձր պատվի, փառքի, պսակի մեջ։ Ուրեմն այստեղ ունեցվածքը բաժանելու խնդիրը հետևյալն էր նաև, որ վերցրեց, գնաց իր բաժինը, վատնեց, փչացրեց, ոչնչացրեց եւ հետո հետ վերադարձավ նորից նույն ունեցվածքի մեջ տեր եւ իշխան եղավ։ Այսինքն ավակ որդին չկարողացավ ընկալել եւ համակերպվել այս իրավիճակի մեջ։ Մենք էլ շատ հաճախ այսպես ենք վարվում։ Մենք էլ մեր սխալ ճանապարից ետ դառնալով հանդիպում ենք ինչ-որ խոչընդոտների, հենց մեր հավատացյալների շրջանում։ Նաև ասում է, որ ավակ որդին իբրև թե ճշմարիտ քրիստոնյաներին է խորհրդանշում, որ չի կարողանում համակերպվել այն մտքի հետ, որ մեղավոր մարդը իր սխալ ճանապարից ետ դառնալով կարող է նորից ճշմարիտ ճանապարի վրա գալ։ Շատ հաճախ ունենք մենք հավատացյալների մեջ կամ այն մարդկանց մեջ, որոնք նույնիսկ հաճախակի եկեղեցի չեն գալիս, միայն մոմ վառելու համար են մտնում եկեղեցի, բայց սկսում են քննադատել այն մարդկանց, ովքեր որ մեղքերի մեջ են, բայց հաճախակի եկեղեցի են գալիս, ասելով, որ այս տեսակ մարդիկ չեն, որ եկեղեցի են գալիս, մենք նրանց հետ աղոթքի չեն։ Բնականաբար սա հենց այդ նույն ավակ որդու մտածելակերպն է։ Եվ եթե ուզում եք իմանալ, անառակ որդին ոչ թե կրտսերն էր, որ ետ վերադարձավ, այլ ավակն էր, որը չընդունեց կրտսեր որդու հետ դարձը, նրա զղջումը, նրա ապաշխանությունը։ Եվ նույնիսկ հրեաների եւ հեթանոսների հետ է համեմատություն արվում ավակի եւ կրտսերի, որովհետեւ հրեաները խորհրդանիշն էին ավակի, հեթանոսները կրտսերին։ Այսինքն հրեաները իբրև թե մի աստվածության ջատագով էին, պաշտպան էին, հետևող էին, պաշտող էին Աստծուն, բայց հեթանոսները բազմաստվածության մեջ էին հաստատված, սակայն հրեաները խաչեցին Քրիստոսին, Մեսիային, որ եկել էր իրենց փրկելու, իսկ հեթանոսները ճանաչեցին Քրիստոսին որպես Աստված, որպես փրկիչ, եւ սկսեցին հետևել Քրիստոսին, պաշտել նրան, որպես փրկիչ ընդունել նրան։ Այսինքն մենք, որ հեթանոս էինք ժամանակների մեջ, դարձանք քրիստոնյա եւ կարողացանք պաշտել Քրիստոսին, ունենալ Քրիստոսին մեր մեջ Սուրբ Հաղորդության միջոցով, իսկ հրեաները հեռացան ավելի Քրիստոսից, պատճառաբանելով, որ մենք պատվիրանները պահում էինք, չէինք շեղվում նրանցից, բայց դու մեզ չտվեցիր մեկ ուլ անգամ, որ գնայինք եւ մեր ընկերների հետ խնջույք կազմակերպեինք։ Այսինքն նրանք, ովքեր որ անընդհատ պատվիրանապահությունից են խոսում եւ տրտնջում իրենց ունեցվածքի բաժինը կառավարել չկարողանալու արդյունքում, այդ տեսակ մարդիկ չէ կարողանալու խոնարհության սիրո միջոցով ճշմարիտ քրիստոնյաներ լինել, որովհետեւ ավակ որդին ինքը իր ունեցվածքի տերն էր, այնպես չի, որ հայրն էր ղեկավարում այդ ունեցվածքը, որովհետև բաժանել էր արդեն։ Սա քոնն է, սա քոնն է, նա վերցրեց իրենը, գնաց, սա էլ իրենը
վերցրեց, բայց չկարողացավ կառավարել այն իր ուզածի պես։ Ինչու՞, որովհետև չուներ այդ գիտակցությունը, այդ սերը, այդ համակերպվածությունը, որ սա արդեն իրենն է, ոչ թե որը։ Այսինքն չկարողացավ որպես ճշմարիտ քրիստոնյա ընկալել քրիստոնեության որդի լինելու, տեր լինելու գաղափարին։ Այսօր մենք էլ շատ հաճախ այդ նույն գաղափարի մեջ ենք։ Մեզ համարում ենք քրիստոնյա, բայց մեզ այնքան հեռու և կտրված ենք համարում քրիստոնեությունից, անընդհատ ասելով, որ մենք մեղավոր ենք, որ մենք երբևէ փրկություն չենք կարողանա գտնել, սխալ է սա։ Քրիստոս աշխարհ եկավ մեր իսկ փրկության համար, խաչը բարձրացավ, որպեսզի մեզ այդ կորած վիճակից բերի դեպի փրկություն, դեպի հավիտենական կյանքի ժառանգություն։ Եվ նույնիսկ այստեղ համապատասխան է արվում Արաբատում կորած մեկ ոչխարի և չկորած 99 ոչխարի միջև, ասելով, որ հրեշտակները խորհրդանիշն էին 99 ոչխարի, որ չէին կորել, և մեկ ոչխարը, որ կորել էր Արաբատում, մարդկանց խորհուրդը ուներ, որի համար Քրիստոս աշխարհ եկավ, գտավ նրան և փրկեց հավիտենական կյանքի մեջ դրեց։ Ուրեմն մենք պիտի կարողանանք նմանվել կրտսեր որդուն, ոչ թե առաջին դրվագում, այլ երկրորդ դրվագում։ Առաջին դրվագի մեջ գրեթե բոլորս եղել ենք կամ հիմա էլ այդ վիճակում ենք։ Մեր մեղքերով, մեր սխալներով, մեր ոչ քրիստոնեական ապրելակերպով։ Բայց երկրորդ դրվագը, որ վերադարձն էր դեպի Աստված, դեպի ճշմարիտ հավատք, յուրաքանչյուրիս կյանքի նպատակը պիտի լինի։ Այսօր շատերն ասում են, մենք քրիստոնյա ենք, բայց երբ որ խոսում ենք պատարագից, խոսում ենք հաղորդությունից, խոսում ենք մեղքերի թողությունից, խոսում ենք եկեղեցի այցելությունների կարևորությունից, այս մարդիկ որևէ բան չգիտեն դրանց մասին։ Ընդհանրապես անունով քրիստոնյա են։ Մեր հայր սուրբերից մեկը ասաց մի օր, այսօր մշակութային քրիստոնեությունը ավելի շատ է։ Այսինքն մոմ ենք վարում, մատաղ ենք անում, իբրև թե պահում ենք այն ավանդությունները, որոնք ժողովրդից փոխանցվել է մեզ, բայց բուն քրիստոնեական արժեհամակարգի մեջ չկանք։ Այսինքն կրտսեր որդու նման հեռացել ենք և մեզ համարում ենք քրիստոնյա, բայց չենք ապրում այդ քրիստոնեությանը համապատասխան ապրելակերպը չունենք։ Ուրեմն պիտի կարողանանք մենք անարակ որդու կամ կրտսեր որդու երկրորդ կյանքի երկրորդ դրվագի նման լինել, փորձել զղջման և ապաշխարության միջոցով ետ դառնալ դեպի Աստված։ Աստված սպասում է մեզ գրկաբաց, սպասում է մեզ անհամբեր, մշտապես աչքը մեր ճանապարհին է, մեր վերադարձի ճանապարհին է։ Եթե մենք մեկ քայլ անենք զղջման և ապաշխարության միջոցով դեպի Աստված, Աստված ընդառաջ կելնի մեզ, հազար քայլ կանի դեպի մեզ, և չի էլ թողնի, որ մենք ասենք մեղանչեցի երկնքի դեմքով առաջ։ Կների նոր հագուստներ, կոշիկ, մատանի կդնի մեր մատին, կհագցնի մեզ, և կդարձնի նորից նույն որդիության, նույն որդեգության մասն ու բաժինը։ Ուրեմն կարողանանք մենք սիրո մեջ հաստատվել, զղջման ու ապաշխարության մեջ հաստատվել, և տիրոջից ողորմություն խնդրելով, մինչև տիրոջը հասնելը այդ ողորմությունը խնդրենք, և Տերը մեզ թողություն կտա և երկնքի արքայության ժառանգով կդարձնի։ Այս կիրակին, անարակ որդու կիրակին, թող ամենքիս զղջման և ապաշխարության, ետ վերադարձի հույսով լցնի, վստահությամբ լցնի, որովհետև շատերը, երբ որ ասում են մենք մեղավոր ենք, մենք չենք կարող եկեղեցի մտնել, Աստված մեր աղոթքը չի ընդունի և այլը, պիտի հասկանանք հետևյալը, Աստված չի սիրում մեղքը, բայց սիրում է մեղավորին, որովհետև յուրաքանչյուրս Աստծո որդի ենք, և յուրաքանչյուրիս վերադարձին է սպասում Աստված, և գրկաբաց է ընդունելու մեզ։ Ուրեմն կարողանանք մենք էլ չսիրենք մեղքը, սիրենք մեղավորին, և յուրաքանչյուրս դիմացինի համար աղոթք անենք, ինչպես որ Պողոս Առաքյալը մեզ որդորեց, աղոթք արեք միմյանց մեղքերի համար, հատկապես դրանց թողության համար։
կարողանանք աղոթքանել եւ մեր եւ մեր դիմացինի համար եւ ընդունենք նրան այնպես ինչպես Աստված է ընդունում, այսինքն սիրով ընդունենք եւ միմյանց օգտակար լինելու ցանկություն ունենանք, երբեւե չհուսահատվենք մեղքերի մեջ, այլ վստահությամբ հույսով գնանք դեպի Աստված եւ Աստծուց խնդրենք, որպեսզի թողություն տամես եւ արժանացնի երկնքի արքայի միան։ Թող Տեր օրհնի ամենքիս այժմ եւ միշտ եւ համբերաս ամենից ամեն։ Օրհնյալ գերեզմանացե փոխույն երթայքի խաղաղություն եւ Տեր ընդմիջում Քրիստոսի ընդդեմ ձեզ եւ ընդամենը ամեն։